հրաապարտեր եկեղեցիների համաշխարհային խորհրդի արգաժան գլխավոր քարտուղար երաշտնօր սրբազան հայրեր, հարգելի դեսպաններ, սիրելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության կառավարության և անձամբ իմ անունից ջերմորեն ողջունում եմ ճգնաժամը Սիրիայում մարտահրավերներ եկեղեցիներին խորագրով միջազգային խորհրդաժողովի բոլոր մասնակիցներին։ Ուրախ եմ, որ այն կազմակերպել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և եկեղեցիների համաշխարհային խորհրդի համատեղ ջանքերով ամենայն հայոց կաթողիկոս նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II Տեղափար Հայրապետի օգնությամբ և բարձր նախագահությամբ։ Մենք բոլորս մեծ ցավ ենք ապրում, երբականատես ենք լինում Մերձավոր Արևելքում և հատկապես Սիրիայում տևական ժամանակ ընթացող ներքաղաքական ճգնաժամին, որը վերածվելով քաղաքացական պատերազմի անմեղ զոհերի ու անդառնալի կորուստների պատճառ դարձավ։ Սիրիական ճգնաժամը, որի ընթացքում առկա էին նաև կրոնական ծայրահեղականության դրսևորումներ, ցավալի հետևանք ունեցավ նաև քրիստոնական եկեղեցիների համար, երբ փորձեր էին արվում հակամարտությանը հաղորդել կրոնական բնույթ։ Ցանկացած նման փորձ դատապարտելի է, քանի որ մենք համոզված ենք, որ բոլոր կրոնները խաղաղություն են քարոզում։ Հարգելի ներկաներ, հայ ժողովուրդը իր բազմատարյա պատմության ընթացքում այրան մեծ գնով է վճարել խաղաղության և անկախության համար։ Հայաստանի ղեկավարությունը մեծ ջանքեր է գործադրում Ղարաբաղյան հիմնախնդիրը խաղաղ և բանակցային ճանապարհով լուծելու ուղղությամբ, հիմնվելով միջազգայինորեն ընդունված սկզբունքների և նորմերի վրա, միևնույն ժամանակ հարգելով արցախահայության ազատ և անկախ ապրելու ինքնորոշման իրավունքը։ Մենք նաև մի ժողովուրդ ենք, որը 20-րդ դարասկզբին ենթարկվեց ցեղասպանության և զրկվեց իր պատմական հայրենիքից, արևմտյան Հայաստանից։ Հայ ժողովուրդը հայոց ցեղասպանության 100-ամյակի նախաշեմին կրկին վերապրեց այդ դառը ցավը, երբ այս տարի գարնանը Թուրքիայի բացահայտ աջակցությամբ ծայրահեղական խմբավորումները գրավեցին Սիրիայի մեծամասամբ հայաբնակ Քեսաբ քաղաքը։ Վաղը դուք այցելում եք հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիր և աղոթելու եք վիրավոր նահատակների համար, ովքեր 20-րդ դարասկզբին ցեղասպանության ենթարկվեցին Օսմանյան Թուրքիայի կողմից։ Ցեղասպանության թանգարանում ականատես կլինեք բազմաթիվ փաստերի, թե ինչպես Սիրիայի տարածքում մեծ թվով պետական հայրեր, այդ թվում մահմեդական առաջնորդեր դեմ կանգնեցին թուրքական կառավարության որոշմանը և պաշտպանեցին հայրին, նրանց ապաստան տրամադրելով Հալեպում, Դամասկոսում, Սիրիայի այլ քաղաքներում։ Հայ ժողովուրդը դա երբեք չի մոռանա։ Խորհրդաժողովի հարգելի մասնակիցներ, Սիրիայում վերջերս տեղի ունեցան նախագահական ընտրություններ։ Լիահույս ենք, որ իրենց ընտրությունը կատարած սիրիացիները առավել կհամախմբվեն երկխոսության միջոցով ծառացած խնդիրները լուծելու և երկիրը վերակառուցելու ու շնաստելու համար։ Ակնկալում ենք նաև, որ ձեր այս բարձր համաժողովը իր ուրույն նպաստը կբերի քաղաքական և միջկրոնական երկխոսության հաստատմանը Սիրիայում, հանուն խաղաղության և երկրի հետագա զարգացման։ Մաղթում եմ բոլորիդ հաջողություն և ձեր ազնիվ նպատակների իրականացում։ Շնորհակալ եմ։